Այսօր գիտենք, որ գիտության ֆինանսավորումը բավականին ցածր է, եւ եթե ընդհանուր ստատիստիկորեն վերցնենք, եթե նորմալ եվրոպական երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտիսի ունենանք գիտության աճ, գոնե համախառն ներքին արդյունքի 1%-ը պետք է հենց գիտության ֆինանսավորմանը գնա, բայց այսօր ցավոք սրտի մեր մոտ գրեթե 4 անգամ պակաս է։ Սակայն վերջին տարիներին նաև պետք է նշեմ, որ ուշադրություն է դարձվում հենց երիտասարդ գիտնականներին, քանզի նաև մեր իշխանությունները հասկանում են, որ հենց երիտասարդ գիտնականներն են, որ պետք է ապագայում նաև միջին սերունդ կազմեն, որպեսզի կարողանա գիտությունը աստիճանաբար նաև զարգանա, թափառնի։ Նշեմ, որ հենց բնականաշինության ծրագիրը, որն իրականացնում է նույնպես նախագահի Հովան ներքո երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը, նաև նախագահի Հովան ներքո իրականացվող, թերևս սրանք քայլեր են, որոնք աստիճանաբար պետք է ինչ-որ ձևով խթանեն երիտասարդ գիտնականի գործունեությանը։ Ամենաշատը ում է հասանելի լինում այդ բնակարանը, հա, ի նկատի ունեմ գիտնականը, որը ստանում է ամսվա կտրվածքով 70,000 դրամ աշխատավարձ, արդյոք նա կարող է օգտվել։ Տեսեք, այսօր նաև երիտասարդը, առհասարակ երիտասարդը ինչ պրոբլեմն է, առաջնային բնակարանային խնդիր, երկրորդ սոցիալական աշխատավարձը, որովհետև կարողանա ընտանիք կազմել եւ այլ եւ այլ։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այսօր իհարկե դժվար է առհասարակ երիտասարդին ձեռք բերել բնակարան, բայց սա մեկ քայլ է, որ երիտասարդ գիտնականը կարողանում է մաչելի գնով ձեռք բերել բնակարան։ Այլ հարց է, ինքը կարողանում է իր աշխատավարձով այդ բնակարանը գումարը մուծել, թե ոչ, հա, բոլորս էլ հասկանում ենք, որ պետք է նաև օգնեն ծնողները, բարեկամները, բայց նա ինքը ունի առավելություն, որ մաչելի գնով կարող է ձեռք բերել բնակարան նորակառույց շենքում։ Արտագաղթը երիտասարդ գիտնականների ամենացավոտ թեմաներից մեկն է։ Ունեք վիճակագրություն, թե քանի տոկոսն է արտագաղթել։ Վիճակագրություն չեմ կարող ասել, որովհետև չունեմ այդ թվերը, սակայն այդ 90-ական թվերին հարգելի պատճառներով գիտենք բավականին շատ գիտնականներ այն ժամանակ կազմում էին երիտասարդ տարիք, հա, 25-35 տարեկանը գնացին արտասահման, մի մասը զբաղվում էր հենց գնաց արտասահման գիտությամբ զբաղվելու, մի մասը այլ աշխատանքով, եւ ցավոք սրտի այսօր ունենք միջին սերնդի բաց։ Ամենա ցավալի խնդիրն է սա։ Իսկ այդ միջին սերնդի բացը պետք է երկու ճանապարհով լրացվել, կամ հետ վերադարձ, որը գրեթե իմ կարծիքով անհնար եմ համարում, եւ երկրորդը, որպիսի երիտասարդ կադրերի շատացում, որպիսի նրանք, որ 5-10 տարի հետո կազմեն միջին սերունդ։ Ահա այս խնդիրն է կարևորում, եւ ինչ որ ձևով պետությունը փորձում է հենց երիտասարդ գիտնականին հատկապես ուշադրություն դարձնել, որպիսի կարողանա ճանաբար միջին սերունդը լրացնեմ, այս բացը վականսիան լրացվի։ Ուզում եք ասել, որ իսկապես կա մտահոգություն գիտության ֆինանսավորման ավելացման կամ գիտնականի խնդիրները որոշակիորեն լուծելու առումով։ Ինքս լինելով երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի ղեկավար մարմնի անդամ, կարող եմ նշել, որ բավականին շատ գործ է արվել։ Ստատիստիկ թվերով վերցնենք, գիտաժողովների մասնակցության ֆինանսավորում, գիտաժողովների կազմակերպման ֆինանսավորում, գիտական դրամաշնորների ֆինանսավորում, ինչպես նաև գիտական լրագրության մրցույթի անցկացում եւ բավականին մի շարք մրցույթներ անցկացում։ Եթե սա այսպես ընդհանուր վերցնենք, մոտավորապես 600 երիտասարդ գիտնական անմիջականորեն ստացել է ֆինանսավորում այս ծրագրից։ Իսկ եթե ընդհանուր առմամբ վերցնենք, որ նաեւ մասնակցել են գիտաժողովների, որոնք նաեւ շատ են կարևորում, նաեւ ի նկատն ենք միջազգային գիտաժողովներ, որոնք կազմակերպել են Հայաստանի Հանրապետությունում, որը նաեւ դրանցից մեկն էլ այսօր հենց անցկացվում է, եթե վերցնենք, ավելի շատ շահառուներ մենք ունենք այս ծրագրից, որը շատ կարևոր եմ համարում, որովհետև երիտասարդ գիտնականի համար նաև կարևոր է, որպեսզի ինքը կարողանա ձեռք բերի ֆինանսավորում, գնա մասնակցի միջազգային գիտաժողովներին, ներկայացնի իր նյութը, փորձ ձեռք բերի նաև իր նաև արտասահմանյան գործընկերների հետ, շփման հետ կապված եւ այլ եւ այլն, որը նաև այս ծրագրի միջոցով իրականացվում է եւ այս ծրագրի միջոցառումից բաղկացիչ մասն է կազմում։ Երիտասարդ գիտնականը, եթե իր 4 աշխատավարձը ստանա, կարող է ապրել Հայաստանում։ Ըստ իս նա արդեն տրվում է Հայաստան, միայն ինքը խորանա իր գիտությանը։ Նշեմ, որ իհարկե, հենց եթե տեսնենք, որ ընդհանուր գիտնականի աշխատավարձը միջինում կազմում է 60-70,000 դրամ, բոլորս էլ հասկանում ենք, որ այդ գումարով ուղղակի մարդ
գրեթե գոյատևում է, բայց կան բազմաթիվ ծրագրեր, հա, միջազգային դրամաշնորներ, տեղի նաև դրամաշնորներ, որոնցով ակտիվ գիտնականը կարող է նաև այլ գումարներ բերել։ Իհարկե հասկանում եմ, ցավոտ խնդիր է դա, հենց ֆինանսական, սոցիալական վիճակը այսօր բավարար չեմ համարում, բայց ես ինքս լավատես եմ, հուսով եմ, որ աստիճանաբար պետք է գնալով լավանա։ Մեր մեծահարուստները, այսպես ասած օլիգարխները, որքանով են գումար հատկացնում, որքանով են անտարբեր կամ… Նաև հետաքրքիր հարց բարձրացնեցիք, տեսեք, կա այսօր մեր հենց մեծահարուստների հետ կապված այսպիսի խնդիր, եթե իրենք ուզենան ներդրումներ անել, հա, ինովացիոն ծրագրերի հետ կապված, որտեվ բոլոր արտասահմանյան երկրներում ամենա լավ նաև բիզնեսներից մեկը գիտության մեջ ներդրում անել է, ինովացիոն ծրագրերի մեջ ներդրում անել է, և այնուհետև դրանից մեծ օգուտներ ստանալը։ Իհարկե դժվար է, քանզի մեկ տարում դու չես կարող օգուտ ստանալ դրանից, դա 5-10 տարվա երկարաժամկետ իհարկե ներդրում է, բայց ավելի օգտավետ, ավելի շատ շահույթ է ստանում, քան ասենք այլ ոլորտներում։ Ուղղակի այդ կուլտուրան դեռ մեր պետությունում զարգացած չէ, այսինքն մեծահարուստները դեռ չեն ուզում ռիսկի գնալ, ուզում են արագ գումար վաստակել, ճիշտ է, քիչ, բայց արագ, ասենք ունենալ շահույթ 1 տարուց, 2 տարուց, այսինքն այդ, եթե կարողանանք այս կուլտուրան մցնել մեր նաև հանրապետության, ասենք ձեռնարկատերերի մեջ, կունենանք գիտություն, բիզնես, ձեռներեցություն, ինովացիա, ձեռներեցություն կապը, որը շատ կարևոր փաստ եմ համարում, և մենք պետք է ամեն ձևով կարողանանք այս կուլտուրան մտցնել մեր նաև Հայաստանի Հանրապետությունում։ Դիմում եք, որ դուք դիմում եք օրինակ այդ մեծահարուստներին։ Չէ, այս կոնկրետ փորձ միջև այս չի եղել, որովհետև նաև, բայց նաև մտադրություն ունենք, որպեսզի ձեռներեցություն, գիտություն կապը ակտիվացնենք, խթանենք հենց ինովացիոն ծրագրերի և ձեռներեցության հետ կապը կարողանանք, այսինքն կոնկրետ եթե կան ինովացիոն նորմալ ծրագրեր, գաղափարներ, որոնք պետք է արդեն առևտրայնացման ենթարկել, այս պրոցեսի իրականացման համար շատ կարևոր փաստ եմ համարում, որ հենց մեր օգնության միջոցով կապ հաստատվի գիտնականի և ձեռներեցի միջև։ Այդ տարիներ շարունակ խոսվում էր մեր տնտեսությունը, գիտելիքը հեն տնտեսություն ունենալու հնարավորության մասին, այսօր որ դիրքերում ես ձեզ, արդյոք որևէ քայլ արվել է։ Քայլեր արվում են, կա ծրագիր, հայեցակարգ կա գրված, այլ խնդիր է այդ ծրագրի կետերը, որ ինչքանով է արագություն, այսպես ասած, հա, եթե վերցնենք, ըստիս մի քիչ դանդաղում ենք, այսինքն պետք է այդ գրված, հա, ծրագիրը, գրված հայեցակարգը իրականացման տեմպերը պետք է բավականին շատ արագացվի, տարի առ տարի արագացվի, մեր մոտ դեռ ստատիստիկ ձևով նույն արագությամբ գնում է։